Ձեր հանդեպ հակաքաղաքացիական արշավի ինչով է սա պայմանավորվում։ Մեր ընդունել հակաքաղաքացիական ինչ-որ տեղի ունեցել խմբայի հուլիգանական վարպետից, որով ըստ էության խաթարեցին հանձնաժողովի բնականոն գործունեությունը եւ զրկեցին ինձ որպես սահմանադրական կարգավիճակ ունեցող մարդու, որովհետեւ մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու, այլևս սահմանադրական կարգավիճակ եւ այսօր ինձ հնարավորություն չի տվել որպես թեկնածու ոչ ելույթ ունենալ, ոչ հարցերի պատասխանել, ոչ իմ տեսակետները ներկայացնել, ավելին արժանանալ, ասենք, սպառնալիքների ֆիզիկական դաստան։ Իրավական գործընթաց մեկնարկել։ Ես արդեն հիմա Facebook-յան գրառման մեջ գրեցի, որ իրավաբանները դա ընդունեն հաղորդում անցակության մասին, բայց ես պատճառ կձևակերպեմ նաև այդ հաղորդումը, որովհետև սա զանգվածային, որ իրավական խախտում է, բացի այդ հուլիգանական ուղղակի վարքագիծ, դա մի հոգու կողմից չէ դրսևոր, բացի այդ իրենք նաև ակնհայտել, որ սադրանք էին ներառում, այսինքն փորձում էին սադրել, որպեսզի ես ինքս ներվերս տեղի տա, իրանց համարժեք, ասենք, իրենց վարկածին պատասխանում, ես իհարկե դա չարեցի իմ դասարանում, բայց իրենց վարկածին նրան է հրահանգված։ Տեսեք, իրենք ինչ են ասում, ասում են հնդիմության պատգամավորները չի չէին եկել, որ հնդիմությունից ընդամենը երկու հոգի չէր եկել, որ պիտի գար, բայց իրենք ամբողջ խմբակցություն հարցը, մեկը դրան չի ասում, իսկ դուք ինչի՞ եք ամբողջ խմբակցությունով մնացել հանձնաժողովի նիստին։ Եթե ուզում եք խմբակցությունով հանդիպեք թեկնածուից, ես ինքս եմ իրանց հետ հանդիպել։ Բան Բազարյան, ձեր հասցեին ձեր կողմից հնչող քննադատությունների իշխանության ներկայացները հաճախ պատասխանում են այս դրույթով, որ իրենք ունեն ժողովրդի մանդատ, այսինքն քննադատություններին այսպես են հակադարձում ժողովուրդ ժողովուրդ։ Իրենք ժողովրդի օրինական իշխանություն, բայց այդ որ ասում են ժողովրդի օրինական իշխանությունը զավթել է, պահում են բռնության, ուժով, խուլիգանությամբ եւ այլն, ոչ մի խոսք չեն թողնում մարդը չէ լինի, նույնիսկ ազգային ժողովում, այսինքն զորով պահում են խափեությամբ զարթված իշխանությունը եւ այդ իշխանությունը ծառայեցնում են հայ ժողովրդի ճշտամիների շահերը եւ իրենց անձնական բարեկեցությունը։ Տեսեք, ասենք, իմ խոսքը դու չեն թողնում, ասի մի քավարտում, ես ասում եմ 2018-ին տեղի ունեցած իրադարձությունը դա ադրբեջանա թուրքական հեղափոխությունը, իրենք ասում են դու մեր ժողովրդին վիրավորում ես, ասում ես ադրբեջանը քիչ ժողովրդին չեմ վիրավորում, ես ասում եմ դուք ժողովրդին խաբել եք մի խումբ հանցախմբով, խաբեությամբ տիրացել եք այդ ժողովրդի օրինական մարդը 2018-ին ինչի համար էին դուրս եկել փողոց, լավ կյանքի հեռանկարից եր այն ինչ որ դուք իրաց խոստանում եք, դուք խոստանում եք ժողովրդավարություն, ազատություն, բարեկեցություն, խաղաղություն, որ կարեք ճանաչեք Արցախի անկախությունը, որը կտակ այդ բոլոր խնդիրները, մարդիկ դրա համար են ձեզ այդ իշխանությունը տվել, չէ՞։ Հիմա դուք դա եք անում, այսինքն խաբեությամ զավթել եք, ու ադրբեջան չեմ ասում ադրբեջանը, որովհետև շահ առում այս ամեն ինչ, ադրբեջանցիները թուրքեր են, դա ավելի քան ակնհայտ, բայց ի՞նչ է գալու, որ ես իմ միտքը անգամ ձևակերպեմ, այն ինչ որ ուզում եմ ասել, տեսակետը ասել։ Պարոն Ղազարյան, արդյոք սթափ վիճակում է ինքը բավականները, որտեղ բավական տարօրինակ էր այն բառապաշարը, որը իրաք օգտագործում են։ Ճիշտ ասած, ես գիտեմ, որ խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը ինքը թմրամոլ է, ինչքան որ ես գիտեմ, այսինքն ամենադեպս մամուլ պաշտոնական տեղեկություններ ա եղել, որ ինքը թմրանյութ ա օգտագործել, տեղափոխվել ա ոստիկանության բաժին այդ կասկածանքով եւ այլն, ինքը կարծեմ խոստովանել ա, որ ինքը իմ կարծիքով ես ճիշտ ասած այդ ոլորտի մասնակից չեմ, չգիտեմ թմրավորները օգտագործելուց ինչ պահվածք են դրսևորում, չօգտագործելուց, բայց ակնհայտ երևում է, որ կամ օգտագործելու քանակի չարաշահը կամ չօգտագործելու, դա ամենայնպես դա նորմալ առողջ ասեմ մարդու բարքագիծ չէ եւ ոչ միայն իր բարակային, նաեւ միշտերի, այսինքն ես այնտեղ ասեմ գնացել եմ, ինչ թվացել է, թե ես գնում եմ ազգային ժողով, պարզվում է խուլիգանն են ուղղակի։ Այսինքն հաջողություն համարենք, էլ ասենք ես բոլորին չեմ կարող ես բնակ, հաջողություն համարենք այն ողջ առողջ դուրս եք եկել ազգային ժողովի, թե դիլեր պիտի ողջ առողջ դուրս գայի, իրանք եթե նկատում եք ակնհայտորեն սադրում են, այսինքն սպառնում են նաև լեզուն, մատները, չգիտեմ, ասենք սենց կանեն քեզ, սենց կանեն քեզ, հախից կգան եւ այլն, արգելում են խոսել եւ այլն, դա էլ կար, բայց նաև այդ անձնական վիրավորանքները հասցնելու իմաստ ես տենց էի դիտակցում տեսնում, որ իրենք նաև
ուզում են ստադրեն, որ ես համանման գործողություն անեմ եւ իրենք օգտվելով իրենց կենսաբանական առավելությունից, ասենք ֆիզիկական ծավալի ավելի սադրիչ քայլեր իրականացնեն եւ ըստ էության ես կանխել եմ սադրանքը նաեւ իրենց պահվածքը ամենայն դեպս ես խոսք ընդամեն Իսկ ձեր տեխնատության առումով գործընթացը շարունակվելու է վերևից թե ավարտվեց տեխնատություն գործընթացը այսօր իմաստով ավարտվեց որովհետեւ հանձնաժողովը մյուս տեխնատու իր աշխատանքը բայց ես կարծում եմ որ իրենք ապօրինի որոշում են կայացրել եւ մենք դեռ իրավական հարցերը պետքա քննարկենք այսինքն ես չեմ հաշտվեն իրողությանը որ սահմանադրության մարդկանցների պաշտպանի մասին օրենքի եւ դատախազության մասին օրենքի պահանջները խախտող մի քին ընտրվի Հայաստանի մարդկանցների պաշտպանը ոչ թե պատճառենա որ ես եղել եմ մյուս տեխնատու այլ ես որպես Հայաստանի քաղաքացի ցույց չեմ տա որ սահմանադրության պահանջներին չհամապատասխանող մարդը զբաղեցնի սահմանադրական կարևորագույն ինստիտուտը ինչա թե ուժով հարկադրանքով բռնության Thank you.